Ազգային ժողովի ընտրությունների արմավիրի մարզի պատգամավորության թեկնածու Արթուր Եղիազարյանը իր նախընտրական քարոզարշավը սկսել է մարզի գյուղական համայնքներից։ Չնայած անձրևոտ վատ եղանակին քարոզարշավը մասնակիցների պակաս չունեցավ Ալաշկերտ համայնքում։ Արթուր Եղիազարյանը ներկայացրել է իրենց թիմի ծրագրերը և լսել ընտրողների առաջարկությունները։ Մենք բազմաթիվ ծրագրային դրույթներ ունենք, որտեղ մենք առաջարկում ենք, թե ինչպես ժողովրդին հանենք այս վիճակից։ Ես խնդրում եմ ձեզ, կկարդակ մեր ծրագրային դրույթները, հետևողական կլինենք մենք մեր ասացներին և արածներին։ Գյուղատնտեսության ոլորտում, կոնկրետ գյուղացիների համար մենք կոնկրետ առաջարկներ ունենք անելու։ Այն կանայք, ովքեր որ աշխատում են, դաժանակիր ձևով աշխատում են հողային տնտեսություններում, պետք ունենան աշխատանքային ստաժ, այսինքն 63 տարին երբ որ մարդ լրանա, ինքը պետք է կենսաթոշակ ստանա։ Որևիցե մեկը դրան չի արդարում, վերջը գյուղացի եք, չէ, աշխատում եք, բայց դառնալու եք 63 տարեկան, ու դուք չեք թոշակավորվելու, հասկանում եք, դա լուրջ խնդիր է։ Վերջը դուք ստեղծում եք, արում եք, չէ։ Պետությունը միջազգային վարկային կազմակերպություններից 2%-ով է վարկը վերցնում, բանկերին տալիս է 4-5%, բանկերը ձեզ տալիս են 22-23%, լսեք ինչ գերշահույթ են ստանում իրանք, մենք առաջարկում ենք գյուղատնտեսության ոլորտում, վարկերը պետք է չգերազանցեն 10%-ը, որից 5%-ը պետք է պետությունը ստուցի դավորը, այսինքն դուք պետք է փակվեք 5%-ով։ Գյուղացին, ռիսկային ոլորտ է գյուղատնտեսությունը, որտեղ բնակլիմայական պայմանները շատ մեծ ազդեցություն են թողում գյուղատնտեսության վրա։ Մենք առաջարկում ենք ունենալ ջերմոցային տնտեսություններ, բայց քանի որ գազը, էլեկտրոէներգիան թանկ է, չէ, որևիցե մեկը չի ցանկանում այդ ռիսկի տակ մտնել եւ ջերմոցային տնտեսություններ։ Բայց ինչի, տեսեք, միջև նոյեմբերյանի սահմանը գազը 3 անգամ էժան է, մտնում է նոյեմբերյան, արդեն 3 անգամ թանկանում է, ինչի համար, ով է դրա տերը, ինչի համար է այդ ձևը։ Պետություն չէ, ամեն ինչ դրանց գրպեն չկա։ Ես հիմա ուզում եմ ձեզ մի հարց տալ, ուզում եք բան փոխենք ես հետ, դեպի լավ, իհարկե ուզում եք, չէ, ես ձեզ խնդրում եմ, ես 15 օրն էլ դիմացեք, 16 օրն էլ, ամուր ոտքեր վրա կանգնեք ու նորից եմ ասում, գնացեք ձեր խղճի կամոք, ձեր ճիշտ ընտրություն արեք, ես չեմ ասում սրանը, դու գնացեք ձեր ճիշտ ընտրությունը կատարեք։ Կենսունակ ծրագրեր, այդ թվում բանակից մինչև հասարակություն, Արթուր Եղիազարյանի կոչն էր լինել հանդուրժող և ակտիվ առաջիկա ընտրություններին։ Մենք ասում ենք 18 տարեկանը չպետք է գնա սահմանին կանգնի, պրոֆեսիոնալ բանակի դեմ պատերազմ մղի, չէ, մենք կարող ենք աստիճանաբար անց կենալ դեպի պրոֆեսիոնալ բանակ, թվեկության անվտանգության հետ է կապված, հա, որ մարդիկ չզովեն կամ չգիտեմ երթևեկության կանոնները շատ չխախտի, ինչ են 25-30 հազար դրամ գան, թո առավելագույնը լինի 1000 դրամ, վերջ խախտում է կատարում, թո 1000 դրամ վճարի, հաջորդ անգամ ինքեր խախտում չի կատարում։ Խնդրում եմ ձեզ, որ մտաք թվյախուց, այդ թվյախցիկը, դուք ձեր խղճի առաջ եք կանգնելու ու դուք մենակ եք լինելու ձեր խղճի առաջ։ Սոցիալական խնդիրները բազմազան են հուսահատված ընտրողների ծիվը գերազանցված, ժողովրդի հետ դեմատեմ հանդիպելով Արթուր Եղիազարյանը անվստահության կարծրատիպը կոտրելու անհրաժեշտություն է տեսնում և նորից հանդիպելու միտումով Ալաշկերտցուն հաջողություն մաղթում։ Մենք այսպես մարդկանց հարգում ենք, աշխատող որ գեղացյու թիրունքին կանողին մենք պարտավոր ենք, լուբո ես պարտավոր ենք իրակողմից կանած, հա, գեղացի տղեմ չի բուխալ ծխել, ես չի բուխնել ձարիսս կարը, կաշխատիմ ոչ մի արդյունք չկա, ես ում հավատամ, ուր ես, ում հավատամ, գեղազարյանի գեղետտաղը լավ բաներ կինա, մենք կանած ենք իրար կողքին, բայց ոչ թե կանգ ժողովրդին խապենուս են դավա, հեսորիսի կենենք, վաղենի կենենք։